Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, ողջունում եմ ձեզ իմ եթերում, շնորհակալություն, որ ընտրեցիք լինեք այստեղ, և իրար հետ քննարկենք Հայաստանում այսօր կատարվող մի շարք դեպքերի, մի շարք գործընթացների վերաբերյալ, և մտահոգություններ, և մտքերի փոխանակում, այս հարթակի բացի նաև ձեզ համար, եթե կցանկանաք ձեր կարծիքները հայտարարել, դուք ինձ միշտ կարող եք դիմել, մենք կկազմակերպենք դա։ Այսօր ուզում եմ ես ձեզ հետ կիսվեմ իմ մտահոգությունները և իմ ուրեմն մտքերը, որ ես ունեմ ես գործընթացների վերաբերյալ, հատկապես Ծառուկյանի ուրեմն անձեռնմերֆելությունից զրկելու հարցի և կալանավորման և Ռոբերտ Քոչյանի կալանքից ազատման հարցը, այս երկուսն է լինելու հիմնականում մեր թեման և կարևոր իրադարձություն այսօր, որ կատարվում է։ Որովհետև Facebook-ում լիքն են հակասական կարծիքներ և հատկապես շատ եմ նկատում վախի մթնոլորտ, հայտարություններ, որ երկրում ճգնաժամ է, և այլն, և այլն։ Եկեք հասկանանք, արդյոք դա այդպես է, թե չէ, առանց էմոցիաների հանգիստ, ուղղակի վերլուծություն անելով։ Ես քաղաքական մեկնաբան ու վերլուծաբան չեմ, սակայն հետևելով գործընթացներին ես միշտ արել եմ իմ եզրակացությունները, և շատ հաճախ, կարելի ասել 90% միշտ ճիշտ եմ դուրս եկել։ Հիմա եկեք հասկանանք, նախ սկզբից քննարկենք ինչ կատարվեց, հետո հասկանանք։ Ուրեմն, մի քանի օր առաջ, այսինքն հունիսի 5-ին Ծառուկյանը հայտարարեց, որ պահանջում է վարչապետի հրաժարականը, որովհետև տապալվել է պետությունը կորոնավիրուսի ուրեմն պայքարում, և ճգնաժամի է գնացել երկիրը, դրա համար ուրեմն պահանջում է վարչապետի հրաժարականը։ Դրան հետևեց մի քանի օր անց, ուրեմն քրեական գործի շրջանակներում, ուրեմն Ծառուկյանի տան, ուրեմն այդ մտնելը, պատուսներ փնտրելը և այլն, և մի շարք ուրեմն իրավիճակներ, որ դրանից բխեց։ Ուրեմն հարուցվել է քրեական գործ մի քանի հատկապես ընտրակաշարքներ տալու ուրեմն հոդվածով, Ծառուկյանի դեմ, ԲՀԿ-ի ուրեմն կուսակցության նախագահը։ Ուրեմն Ծառուկյանը ուրեմն դա հայտարարում է, որ այն քաղաքական հետապնդում է, քանի որ ինքը հունիսի 5-ին հայտարարել է, որ պահանջում է վարչապետի հրաժարականը։ Եկեք հասկանանք, արդյոք սա քաղաքական հետապնդում է, թե չէ։ Լուրեր են շրջանառվում, որ իրավական համակարգում Ծառուկյանը ունի իր մարդիկ, և նրանք արդեն ասել էին, որ քրեական գործեր է հարուցվելու նրա դեմ, և նա ուրեմն սարքեց այդ կլոնադան, այդ արտակարգ նիստը կուսակցության, որտեղ հայտարարվեց ուրեմն վարչապետի հրաժարական պահանջելու այդ ուրեմն ուղերձը, և որի հիման վրա հիմա իրանք կարող են պնդել, որ սա քաղաքական ուրեմն հետապնդում է։ Ես հակված եմ հավատալու այս վերսիային, քանի որ մենք գիտենք, որ իրավական համակարգում շատ այդ հին չինովնիկներ, այսինքն այդ օլիգարխները ունեն իրանց չինովնիկներ, իրանց ջեբի չինովնիկներին, որոնցից այո, այսպիսի տեղեկություններ մենք գիտենք, որ դուրս է գալիս, նույնիսկ ավելի գաղտնի տեղեկություններ են այսօր հայտնի դառնում այս ճամբարին, ուր մնաց Ծառուկյանի դեմ հարուցված քրեական գործը։ Եվ նրանց այդ հապշտապ միտինգը, արտակարգ նիստը, որ ուրեմն իրանք կուսակցություն հրավիրեցին, ինձ թույլ է տալի մտածելու, որ արվեց հատուկ նպատակով, որպեսզի այսօր հայտարվի, որ սա քաղաքական հետապնդում է։ Արդյոք դա այդպես է ոչ, քանի որ գործընթացը լրիվ իրավական գործընթաց է, և ընտրակաշարքների հետ կապված իրավական գործընթաց է, այստեղ քաղաքականություն չկա։ Ցանկացած մարդ, ովքեր ընտրակաշարք է տալիս կամ վերցնում, կաշարք ընդհանրապես և հատկապես ընտրակաշարք, որից կախված է ազգի և պետության ճակատագիրը, ուրեմն պետք է պատժվի օրենքով, այստեղ քաղաքական ոչ մի հարց չկա, այստեղ իրավական հարց է, իսկ քաղաքական գործիչները պետք է առաջինը իրանք հարգեն օրենքը, քանի որ նրանք լինելով օրենսդիրմարմին, ազգային ժողովում ունենալ լինելով, ինչպես Ծառուկյանը մեջ հպարտությամբ ասում, երկրորդ համար ալամ աշխարհում համար երկրորդ ընդդիմադիրը, պետք է որ հասկանանք, որ օրենսդիր մարմինը, մարմնի մաս կազմող կուսակցությունը առաջին ինքը պետք է հպատակվի օրենքին, և հիստերիայի փոխարեն ավելի լավ կլինի ուրեմն աշխատի իրավապահների հետ, որպեսզի բացահայտվի, եթե իրոք սա զրպարտություն իր հանդեպ, թո բացահայտվի, ինչ կարիք կա ուրեմն այս լաչարության, այս հիստերիայի։
Իսկ իրականում ես կարծում եմ, որ եղել հեղաշրջման փորձ, որովհետև մենք հիշում ենք, որ Նիկոլ Փաշինյան հայտարարեց իր կորոնավիրուսով եւ իր ընտանիքի վարակված լինելու փաստի մասին, ուրեմն ապերոները ուրախացան, այդ ասացին, տան տղամարդը չկա, կարելի է ինչ ուզել անել այդ տան մեջ։ Եղավ գործընթացներ, մենք տեսանք, որ սկսեցին արագ իրար հետ հանդիպել ՀՅԴ-ն, Վանեցյան, ուրեմն օտար մարմինների գործակալ ԿԳԲ-շնիկ Վանեցյանի հավաքները, ԲՀԿ-ի հավաքը նրանց հետ եւ այլն, եւ այսպիսով մենք հասկանում ենք, որ գործընթացեր կատարվում ու կատարվում էր հեղաշրջման, քանի որ մենք գիտենք դրանց վերջնական նպատակը ո՞րն է, հեղաշրջումը, իդ իշխանության վերադարձը, ապա կարող ենք եզրակացնել, որ այդ գործընթացերը կատարվում էր հատուկ նպատակով, որպեսզի լինի հեղաշրջում։ Իդեշ բախտություն իրանց եւ ուրախություն մեզ, Նիկոլ Փաշինյանը շատ շուտ վերադարձավ աշխատանքի եւ բռնեց նրանց վզից, այսպես ասած, եւ ուրեմն սա տալու է իր վերջնական, ուրեմն եզրահանգումները։ Հետո փոխվեցին իրավական համակարգի 3 ուրեմն պաշտոն տարանձինք, որը մեզ ավելի հավաստիացում տվեց, որ այո, սա ընդամենը քաղաքական, ամեն իրավական գործընթաց է, որ փորձում են քաղաքականացնել անդիմությունները։ Անդիմադիր, այսպես, ինձ անդիմադիր հրճակած, ուրեմն գործիչները։ Ուրեմն դրվեց ազգային ժողովը, որ ես շատ բարձեմ որակու, որ բարձր որակի եմ համարում նրանց աշխատանքը, ինչպես նաև իրավապահների աշխատանքը այս ամբողջ գործընթացի մեջ, եւ 100%-ով սատարում եմ նրանց բոլոր գործընթացներին։ Ես չգիտեի, որ կապրեմ այտենց մի օր, որ Հայաստանի ոստիկանության, ուրեմն գործողությունը ես հավանություն կտամ եւ իրանց այս եւ իրանց այդքան բալետ կանեմ, բայց քանի որ օրենքը պետք է հաստատի եւ օրենքը բոլորի համար է, ես ուրեմն սատարում եմ նրանց բոլոր գործողությունները, ինչ որ արվեցին։ Ուրեմն ազգային ժողովը դրեց Ծառուկյանի անձեռնմխելիության զրկելու հարցը, որպեսզի հարուցվի քրեական գործ եւ լինի կալանավորում։ Դրվեց, զրկեցին, մանալեցին, պատասխանեցին, ասում եմ, անձեռնմխելիությունից զրկեցին նրանց, եւ հետո ուրեմն կալանավորման այս մի քանի լսումներ եղան, եւ որոշումը կհրապարակվի կիրակի, հուսով եմ կալանավորում կլինի։ Ուրեմն մենք տեսանք մեր խայտառակ նամակներ, որոնք հրապարակվեցին, ուրեմն քֆուրտող պատգամավորների պրիսյագի թղթերը։ Ուրեմն ինչքան հասկացանք, անբարականից զավակ լինեմ, երբ որ Ծառուկյանը հայտարարեց, այդ իրանց մոտ պրիսյագային երթում է, իրանց կուսակցության անդամներն էլ պակաս, ուրեմն անբարականից զավակ լինելու, ուրեմն այդ գործընթացը, գործընթացից հետ չեն մնացել։ Սա արդեն հայհոյանք է, քֆուր ուտող, այսպես ասած, ժողովրդական լեզվով ասած։ Ես զարմանում եմ, էլի, այդ երեք տարանոցներ, որ ասում էր Գևորիկ ազգային ժողովից, ու նկատի ուներ իրանց կուսակցությանը, քանի որ մենք հասկացանք, որ փաստորեն իրանց մոտ դա պրեսիագային երթում է, որը հայտարարություն է ուղակի։ Դուք մի պատկացեք, լավ, վլը քֆուր մի կոմ։ Ինչ են ասում այդ նամակների մեջ, որ մենք պարտավորվում ենք ոչ մի բան հակառակ չասել Ծառուկյանին։ Եվ ոչ մի բան չհասել առանց իր իմացության։ Սա ասում են մարտի 1-ի գործով իր մասնակցություն ունեցած օլիգարխ գործիչին, որը կոալիցիոն անդամ է եղել տարիներ շարունակ ՀՀԿ-ին եւ նախկին պաշտոնակատարներին, որոնք այդքան փորձանքներ են բերել ազգի գլխին, ու իրանք երթում ուտում տենց մարտու մոտ։ Այսինքն հարգելի ընտրողներ, ովքեր որ ընտրել են ՀՀԿ-ի կուսակցությանը, սա նշանակում է, որ այս հավատարմությունը ձեզ չի տրված, այլ տված է իրենց ոչձին, օքեյ։ Եվ իրանք երբեք չեն ասելու մի բան, որ բխում է ձեր շահերից, քանի որ օլիգարխի եւ սովորական քաղաքացու շահերը միշտ հակադիր բևեռներում են։ Այսինքն ձեր համար երբեք օրենք չի ընդունվելու։ Իրանց օրենսդիր մարմինում լինելու փաստով ձեր համար ոչինչ չի փոխվելու ձեր կյանքում, քանի որ ձեր բարօրության համար դրված հարցերը, որ հակասելու են Ծառուկյանին, երբեք իրանց կողմից հավանության չեն արժանանալու։ Ահա սա է նշանակում, եւ սա հայտարարություն է, քանի որ նույնիսկ մարմնավաճառները ունեն արժանապատվություն, եւ իրանց չես կարա ստիպես, որ իրանք այսպիսի խոսքեր ասեն։ Ցանկացած արժանապատվություն ունեցող մարդու ինչ աստիճանի մարդ ուզում ա լինի, եթե մի հատ իհարկե միայն ստրուկ չի, ինքը անպայման իր կարծիքը կունենա եւ կկանգնի իր սկզբունքների վրա։ Սա նշանակում է, որ այս կուսակցությունում տիրում են ճորտատիրական, ստրկատիրական համակարգ, որտեղ մարդը անձնական, ուրեմն, կարծիք ունենալու իրավունք չունի։
Aha, sa ենք մենք հասկանում, սա խայտարակություն է որպես մեր պետություն, որ մենք այսպիսի կուսակցություն այսօր համարվում է համար մեկ ընդդիմադիր կուսակցությունը ազգային ժողովում, իբրև թե էլի։ Սա ուղղակի խայտարակություն է մեր ազգի համար, եւ սա շատ մտահոգիչ է, ես օրինակ մտահոգված եմ այդ հարցով։ Հետո ինչ տեսանք, տեսանք ֆեոդալ ճորտատիրական այդ հարաբերությունների հստակ դրսևորում, երբ որ մարդիկ, չնայելով որ կորոնավիրուս է, որ վարակի համաճարակի ճգնաժամ է այսօր, նետվեցին Ծառուկյան իրենց ոժձին փրկելու եւ գոռում են, որ նա ընտրակաշարք չի տվե։ Էդի ում համարա գաղտնիք, որ նրանք ընտրակաշարքները միշտ անցել ու միշտ անցել են ու էլի են անցնելու, քան որ իրանք չունեն որևիցե ուրեմն իրանք սատարող բազմություն։ Մենք դա հստակ ապացույցը տեսանք այս քանի օրը, տեսնելով թե քանի 100 մարդեր նրանց համար կանգնած։ Այդքան հարստությունից հետո, այդքան ուրեմն վախից մթնոլորտից հետո, այդքան փող բաժանելուց հետո, այդքան ստրկատիրական նամակների իր մոտ ունենալուց հետո Ծառուկյանի համար ընդամենը մի քանի 100 հոգին կանգնել եւ գոռում։ Բազմապատիկ դա երկու անգամ են մնացածով, որ չէին եկել, բայց սատարում են, այսինքն նրանք ընդհանրապես չունեն ոչ մի իրենց համար ընդրազանգված, զանգված մարդկային բազմություն, որոնք իրանց համար կսատարեն։ Սա իհարկե պետք է անդրադառնան սրան, բայց այնուամենայնիվ կան այդպիսի մարդիկ, այդ ճորտատիրական համակարգի դրսևորումները մենք նկատեցինք այդ ցույցի ժամանակ, որոնք իրենց ամբողջ հասարակության վտանգի դնելով գնացին իրենց ոժզին պաշտպանելու։ Էլ ինչ տեսանք, տեսանք գետնին քաշ եկող կանանց։ Իմիջայլոց ասում էին, թե ով է տեսել, որ կանանց այսպես քաշ քշեն փողոցներում։ Նախ առաջին հերթին կանայք իրենք են քաշ գալի փողոցների վրա, երբ որ ոստիկաններն անց փորձում էին հերացնել բացելու համար ճանապարհը, նրանք կախվում էին պարզապես ոստիկանների շորերից, ցույց տալու համար, տեսեք, տեսեք մեր հանդեպ բռնությունը ցուցաբերում։ Իդեպ հիշեցնեմ, որ իրենց կոալիցիա եղած, ՀՀԿ այդ կոալիցիա եղած ժամանակ Սևազգեստ մայրերին էին քաշ տալիս, արդեն իսկականից քաշ տալիս փողոցներով, որի համար լուր էր Նարուհի Զարուհի, ուրեմն Նայրա Զորաբյանը, Զարուհի Նայրա Զորաբյանը։ Իմիջայլոս Նայրա Զորաբյանը հանդեսանում է ազգային ժողովի մարդու իրավունքների հանձնաժողովի նախագահը, ինչքան գիտեմ, եւ լուր էր այս փաստի արդի, սակայն խոսում է, երբ որ իրենց կուսակցական կանայք էին քաշ քշում ոստիկաններին, ուզում են ներկայացնել հակառակ պատկերը։ Սրան համար նա պետք է հեռացվի այդ հանձնաժողովից, որտեղ այստեղ մարդու իրավունքները իրանք մենակ հասկանում են կուսակցական շահեր, եւ բնականաբար մարդու իրավունքները նույնպես չեն կարող պաշտպանված լինել այսպիսի, ուրեմն, մարդու նախագահության օրոք։ Հետո ինչ տեսանք, տեսանք կորոնավիրուսից շատ մտահոգված, շատ-շատ մտահոգված պատգամավոր նախագահ կուսակցության Ծառուկյանը, որ վերագրում է, բայց տեսեք, ճգնաժամի է հասել, երկիրը կործանվում է, տեսեք ինչ է կատարվում, եւ իր սեփական պատգամավոր, ասում եմ սեփական, քանի որ այդտեղ պատգամներ չկան անհատ ձևեր, իրանք բոլորը սեփական են, Ծառուկյանն են պատկանում, սեփականությանն են պատկանում, ասենք այդ տաների ավտոների, այսպես ասած, ցուցակի շարունակությունն են, այնտեղ անց չկա, այնտեղ ուղղակի ուրեմն սեփականություն կա, ինքը պետքա Իմիջայլոց այդ սեփականության այդ դեկլարացիան, որ տալիս են տարվա վերջում, պետքա այդ պատգամավորների անուններն էլ մեջը նշի, քանի որ դրանք իր սեփականությունն են, այսպես ասած, իր սեփական պատգամավորը առանց դիմակի, ուրեմն եկել ցույց էր անում առանց դիմակի եւ բոլորին դնում էր այդ հարվածի տակ։ Հիմա հարց, այդ որ այդքան մտահոգված եք, որ կորոնավիրուս կա, որ ճգնաժամ է, պետությունը կործանվում է, բայց նախ առաջին խեիք հրահրում, ուրեմն հավաք, որտեղ հրահրված հավաք էր, դա ապացուցած է երկիրը շատ փոքր է Հայաստանը, որպեսզի այդպես բաներ կարողanak թաքցնեք, մեկը մեկին ճանաչում է ու ճիշտ միշտ դուրս է գալու շատ արագ, հրահրված ուրեմն հավաք, ուրեմն հավաքեցիք, հերիք չի, մի հատ է ձեր պատգամավորը, որ պետքա օրինակ ծառայի, օրինապաշտ, օրենսդիր մարմնի պատգամավորը, ասեմ, ճշտեմ, հա, օրենք պիտի ինքը պաշտպանի, ինքը հակօրինական գործողություն անում եւ օրինակ է ծառայի մնացածին։ Չի բռնում ձեր խոսքերը ձեր գործերի հետ, ոնց հասկանանք սա բարգավաճ Հայաստան, ոնց կարելի է այսքանց հետո ժողովուրդը ձեզ վստահի եւ ձեզ ձայն տա, եթե դուք միայն կուսակցական շարով եք առաջնորդվում եւ միշտ ճշմարտությունը հարմարացնում եք ըստ ձեր ռազմերի։ Դրա համար դուք ունեք, դուք չունեք ընդհանրապես ոչ մի աջակցություն ժողովրդի կողմից, իսկ ժողովուրդը հիշողություն ունի, նա շատ լավ է հիշում ինչ է կատարվել եւ ինչ է կատարվում, ու շատ լավ կողմնորոշում է, չհաշված մի քանի ճորտատիրական համակարգում ապրող ճորտերից, եւ խոսքս ընդհանուր ժողովրդի մասին է, հայ ժողովրդի, Հայաստանի արժանապատիվ քաղաքացիների մասին է, որոնք շատ լավ են հասկանում ինչ է կատարվում, եւ փառք Աստծո, իրոք փառք Աստծո, որ մենք դեռ ունենք այդքան գիտակից հասարակություն։
Հիմա այդ մարդիկ, որ մի քանի կոպեկով եկել այդտեղ, ուրեմն ծառուկյան էին գոռում, վարակվելուց հետո կգևորիկը կարող հանգիստ սաղին վարակեր, հանգիստ առանց դիմակի ֆրֆրալով, պետությունը միլիոններ պիտի ծախսի հիմա նրանց բուժելու, նրանց եւ նրանց ընտանիքի անդամներին։ Պետության մասին այդքան մտահոգվողներ, պետական բյուջեից խոսացող լուսավոր Հայաստան, բա հաշվարկներ այս առումով չեք անում ընդհանրապես, ձեզ չի հետաքրքրում այս հարցերը։ Հետո կասեք Նիկոլ Փաշինյանը, չի առողջապահության նախարար Արսեն Թորոսյանը չի տիրապիտում իր ավիճակին, սա ի՞նչ սաբոտաժ է ժողովրդի հանդեպ, ի՞նչ է նշանակում կոպեկով մարդկանց տանել ցույցերի, եւ հետո պետությանը միլիոններով ուրեմն ծախս անի, որ նրանց բուժի։ Սա բառից բուն իմաստով սաբոտաժ է պետության հանդեպ եւ ժողովրդի հանդեպ, եւ դուք ձեզ համարում եք ժողովրդական կուսակցություն ու հայտարարություններ եք անում ժողովրդի անունից, սա դուք ձեզ մի խայտարակեք, գոնե լռեք, ոնց որ Կոնջորյանը ասեց, դուք նույնիսկ դուք ոչ թե խոսալ չգիտեք, նույնիսկ չգիտեք լռել, իսկականից որ գոնե լռեք, ձեզ ավելի մի խայտարակեք։ Աղմկող գործիչները, աղմուկ հանող ելույթները դեռևս չի նշանակում ինչ որ բան ասել, որովհետև ձեր ելույթների մեջ, որ մենք նայեցինք ազգային ժողովում, երբ որ քննվում էր նա անձեռնմխություն զրկելու հարցը, բացարձակ ոչինչ չասող ելույթներ էին, բառից բուն իմաստով։ Ես կասեի նույնիսկ քրչի բազար հիշեցնող խոսակցություններ էր։ Եվ եթե սա է ձեր կուսակցության դեմքը, ես ուղղակի ապշած եմ այն ընտրողների վրա, որոնք ձեզ ձայն են տվել, որովհետև սա անընդունելի է, եւ ձեր գործողությունը նույնպես անընդունելի է։ Իմիջայլոց այդ որ դուք այդքան ձեզ համարում եք օրենքից վեր, ոնց որ Գևորիկի օրինակով, ոնց որ թե դա վիրուսի պես անցնում է նաեւ ձեր կողմնակիցներին, որոնք իրանցել են համարում օրենքից վեր, խոսքս Ռոման Ամոյանի մասին է։ Ես այս մարդուն հանդիպել եմ, ինձ վրա շատ լավ տպավորություն է թողել որպես մարսիկ, շատ համեստ մարդու տպավորություն, բայց ես լրիվ անընդունելի եմ համարում այն արտահայտությունը, որ ես չեմպիոն եմ, ինձ մի բռնեք եւ այլն, այսպիսի մի մոտավորապես, այսպիսի մի արտահայտություն։ Օրենքի առաջ բոլորը հավասար են։ Հենց մենք դա ենք ուզում այսօր Հայաստանում հաստատենք, որ օրենքի առաջ բոլորը հավասար լինեն, եւ այսպիսի մտածողները պետքա ուշքի գան, որ իրանք դեռ նոր Հայաստանում են ապրում, որտեղ այս կարգերը արդեն այսօր կերտվում են, քանդակվում են այս կարգերը, եւ բոլորը օրենքի համար հավասար են, անկախ նրանից թե ովքեր են։ Իսկ այդ իր համար այնտեղ բան էին գրել Քյարամի եղբայր Ռոմանը, շատ այլասերված համեմատություն էր հրապարակի կողմից արած, հրապարակ թերթի կողմից արած, որովհետև ապրիլյան հերոսին, որ իր կյանքը զոհել է Հայաստանի, ուրեմն մարդկանց, նույն Ամոյանի ապահովության համար, նույն Ծառուկյանի, նույն Բարգավաճի ապահով կյանքի համար, չի կարելի համատել մարզիկի հետ, նույնիսկ չի կարելի համատել ոչ թե քաղաքական գործիչի հետ եւ այլն։ Նրանք անհամեմատելի են, քանի որ նրանց զողողությունը լրիվ յուրահատուկ զողողություն է, որին ամեն մեկը չի որ ընդունակ է, նույնիսկ ամենալավ մարզիկը, նույնիսկ ամենալավ քաղաքական գործիչը կամ ամենամեծ օլիգարխը, թիվ 1 օլիգարխը աշխարհի։ Այնպես որ անհամեմատելի է, սա շատ զզվելի է, որ այսպիսի ուրեմն համատություն են արվում։ Բայց եթե այդքան հետաքրքիր է ձեզ այդ համատություններ անելը, ես նյութ կարդացի, ապա ինչի՞ չէիք ուրեմն ձեզ կոտորում Սամսոն Խաչատրյանի ձերբակալության ժամանակ, կալանքի ժամանակ, որը արվում էր Սերժի ժամանակ, Քոչարյանի Սերժի ժամանակ, որը նույնպես Եվրոպայի չեմպիոն էր։ Ինչի են այդ ժամանակ լռում մարդիկ, այդ նույն մարզիչները, այդ նույն սպորտի ուրեմն սպորտսմենները եւ այլն եւ այլն։ Եվ արդյոք մարդիկ հավասար իրավունքներ չունեն, թե այստեղ արդեն կախված է թե որ քաղաքական ուժի համար էր այդ մարդը պայքարում, այստեղ ուրեմն գալիս է այդ այսպես ասած առաջի կարգ, երկրորդ կարգ հասկացողությունը։ Սա անընդունելի է նոր Հայաստանում, եւ օրենքի առաջ բոլորն են պարտավոր հավասար լինելու։ Սա իմ տեսակետն է, եւ ես ուրախ եմ, որ շատ նա տեսակետը ինձ հետ կիսում։ Հետո ինչպես կայացավ ուրեմն գործընթացը, մենք տեսանք, որ գնացին Բարգավաճը, ՀՀԿ-ն, Լուսավորը, որոնք միշտ ունեն մի գործելավոչ, եւ դա դրսից մարդ բերելու գործելավոչն է։ Խայտարակ զզվելի պրոցեդուրներ, գործողություններ, գործընթացներ գրանցվեցին։ Առաջինը ուրեմն Սալավյովի մոտ Վահե Ֆիաջյանը մնացածի այդ բողոք լաց հիստերիան էր, որը ես չնայեցի, անկեղծ ասած, ես զզվելի էր ինձ համար պարզապես այդ ամբողջ այդ լացուկոցը, բայց հասկացա, որ Ֆիաջյանը շատ
histeriai մեջ էր, ու իմ մոտ այդ խղճահարություն առաջացրեց, ես ուզեցա ասեմ, որ լավ կլինի լացեք թեթևանաք, բարգավաճ Հայաստան, թեթևացնեք ձեր սիրտը, քանի որ եթե այս տեմպերով գնացիք, միջև գործընթացի վերջը կարող է չհասնեք, ինֆարկտ ստանաք, դրա համար լացեք, որ հանգստանաք, որովհետև այս գործընթացը միջև վերջ գնալու է եւ իր տեղը գտնելու է եւ մեղադրանքները հաստատվելու են, եթե մեղավոր է, նայեք ես այդ անմեղության կանխավարկածնել եմ հաշվի առնում եւ պատժվել են անկախ նրանց ով են, թիվ 1, ինչպես ասեց Սալավյովը, զվիզդա armianskoy politiki, nuynis yete du zvizda armianski politiki es, vonts'or asats, miev nuyn ay tetenas dra ay khoski amar tsarrukyan inchkan er Salaviov-in pokhtvesum em gnatutsakneri imanam eli. Amen depkum yete nuys du zvizda es, miev nes zvizdan kara kamerum es zvizda lini yev kara lini kameri zvizda. Orenits vor zvizdan amenteg zvizda e alinum. Heto inch tesank Serge Vazets YJK Tuski mod. Եվ ես ուզում եմ այդ առթով կարդամ Երիցյանի մեկնաբանությունը, որ արժե կարդալ։ Մի ժոպե կներեք։ Օքեյ, ինչ է գրում Երիցյանը, Գրիգոր Երիցյանը, մի քանի տեղեկություն նրանց համար, ովքեր ցնցված են ԵԺԿ հայտարարությունից, որտեղ այն մտահոգվում է Հայաստանի ժողովրդավարական հետընթացով։ Սերժ Սարգսյանն էր այնտեղ այդ ելույթները ունենում, ասեմ իմանաք, ուրեմն եւ հայտարարությունը իհարկե վերջում ԵԺԿ-ն որ ասեց։ Հիմա տեսնենք ինչ ասում։ Հանրապետական կուսակցություն, Եվրոպական ժողովրդական կուսակցության ԵԺԿ-ի անդամ է։ 2017 թվականի խայտառակ ընտրություններից հետո ԵԺԿ-ն շնորհավորում էր ՀՀԿ-ին խորհրդարանական ընտրություններում տարած հաղթանակի կապակցությամբ։ 2018 թվականի ապրիլին եւ եվրոպական կառույցները կոչ էին անում ՀՀ նախկին իշխանությունների ցուցաբերել զսպվածություն, քննադատում են բռնությունը ցուցաների նկատմամբ ԵԺԿ-ն լռում էր։ Հեղափոխության հաջողությունից եւ Հայաստանում իշխանության փոփոխությունից հետո ԵԺԿ-ն նույնպես լռում է։ 2018 թվականի դեկտեմբերին կայացած ՀՀ պատմության մեջ ամենազատ ու արդար ընտրությունների եւ ընտրական գործընթացին քննադատում են ԵԺԿ-ի կողմից ընդդիմության նկատմամբ քաղաքական ոտնձգությունների համար։ 2018 թվականի ընտրությունից 3 օր անց դեկտեմբերի 6-ին ԵԺԿ-ն այն ժամանակ անժամանակ նախագահ Ջոզեֆ Դոլը իր աջակցությունն է հայտում ՀՀԿ-ին հաջողություն մաղթելով ընտրություններին 3 օր առաջ ներողություն։ 2017 թվականի նոյեմբերին հեղափոխությունից հետո առաջին անգամ Սերժ Սարգսյանը Խորվաթիայում ԵԺԿ-ի ամբիոնից խոսում է հայ հանրության հետ ընդդեղից է խոսում, քննադատելով Հայաստանի գործող իշխանություններին իր համար շատ հարմար ֆորմատով։ Մինչև ԵԺԿ-ի նախագահելը Դոնալդ Թոսկը ԵՄ խորհրդի նախագահ էր, 2019-ին այցելեց Երևան, ողջունեց կառավարության կողմից իրականացված բարեփոխումները, ԵՄ-ն կրկնապատկեց 2010 թվականի աջակցությունը Հայաստանին։ Մինչև ԵԺԿ-ի նախագահ դառնալը Դոնալդ Թուսկը հայտարարել էր, որ հեղափոխությունից հետո Հայաստանը դրական դինամիկան նոր հեղափոխություններ է ստեղծում ԵՄ Հայաստան համագործակցության նոր հնարավորություններ է ստեղծում ԵՄ Հայաստան համագործակցության համար։ ԵԺԿ-ի նախագահ դառնալուց հետո Թուսկի կարծիքն ու հռետորաբանությունը փոխվել է։ 2020 թվականի հունիսի 17-ին Սերժ Սարգսյանը կրկին օգտագործում է իր համար ամենահարմարավետ ԵԺԿ հարթակը հայ հանրության հետ խոսելու եւ իշխանություններին քննադատելու համար։ Ահա այսպիսի ուրեմն արտաքին ներգործություն հայ պետականության վրա, եւ սա դրսից մարդ բերելու հերթական ՀՀԿ-ի փորձերն են։ Իրանց մոտ դա լավ է ստացվում, քանի որ իրանք եւ իրանց կուսակցությունը եւ ԲՀԿ-ն եւ Լուսավոր Հայաստանը հակված են դրսից մարդ բերելու սեփական ժողովրդի վրա։ Իրանք այդպես գործել են, այդպես գործում են եւ այդպես էլ գործելու են։ Դրա համար ցանկացած Հայաստանի Հանրապետության քաղաքացի լուրջ պետք է մտածի իր անվտանգության մասին, եւ երբ որ ղեկը տալիս է այսպիսի նման կուսակցությունների, որպեսզի իրանք համար հարցեր որոշեն եւ ունենան այդ հնարավորությունները այստեղ այնտեղ վազելու եւ այստեղ այնտեղ ուրեմն հարցեր ներկայացնելու եւ օգնություններ խնդրելու։ Դա, այսպես ասած, վտանգի փուչիկ է, կախված հենց Հայաստանի Հանրապետության քաղաքացիների գլխին։ Դրա համար ընտրելուց առաջ մտածեք, նայեք նրանց անցած ճանապարհը, գործնեության դինամիկան եւ հետեւություններ անեք, արդյոք կարելի է վստահել այսպիսի մարդկանց, այսպիսի ուրեմն կուսակցությունների, թե ոչ։ Դե ԼՀԿ-ն ու ԲՀԿ-ն էլ վազեցին ռուս դեսպանի մոտ։ Երկուսն էլ միտինգներ ունեցան ռուս դեսպանի հետ, ու հետաքրքիր է, ես հուսով եմ ԱԱՑ-ն կպարզի ինչ է խոստացվել այնտեղ եւ ինչ է խոստացվել այնտեղ
Rusastanin, որպեսզի նա կարողանա գա եւ ուրեմն խառնվի Հայաստանի իրավիճակին։ Ինձ շատ հետաքրքիր է սրա մասին ինչ պետք է ասել։ Իմիջայլոց Վանեցյանի ներկայությունը ինձ համար բացարձակ զարմանալի չէր Ծառուկյանի սատարողների խմբի մեջ, որովհետեւ ԲՀԿ-ն արդեն ապացուցեց, որ ինքը դրսի գործակալ է, դրսի որպես կուսակցություն, դրսի շահերը պաշտպանող, դրսից օգնություն վազող, քնտրող, իսկ Վանեցյանը պարզապես նրանց գործակալն է Հայաստանում։ Ինձ համար մի քանի հարց կա այստեղ, որ ես ԱԱԾ-ին ուզում եմ ուղղել։ Ինչի համար է այս մարդը դեռ ազատության մեջ ֆրֆրում, ֆրֆրում է ռուսական պետհամարանիշներով Հայաստանում և ուրեմն կուսակցություն է բացում այդքանից հետո, ում շահերն է հետապնդում, ինչ գործնություն է ծավալելու։ Ուսում եմ ԱԱԾ-ն գործում է այս ուղղությամբ, որտեղ ահա որ վատ կլինի, եթե նրանք սան աշխատող արած լինեն։ Ասեմ, որ Ամերիկայում այդպիսի պաշտոն ունեցող մարդը, որ գիտի պետական գաղտնիքները, ուրեմն երբ որ անցնում է հոշակի կամ հրաժարական է տալի, նրան պարզապես փոխվում է անազգանը եւ նա ինչ որ միտեղ սովորական համեստ մարդու կյանքով ապրում է, սուսուփուս ձենը կտրած։ Իսկ եթե այսպիսի իրավիճակների մեջ ինքը քաղաքականության մեջ մտնում է, նրան պարզապես վերացնում են։ Սա ամերիկայպես երկրում, ել չեմ ասում, որ նույնը Ռուսաստանում է եւ մի շարք այլ երկրներում, որտեղ պետական գաղտնիքը դա միլիոնավոր մարդկանց ճակատագրերի հետ խաղալ է, եթե այդ գաղտնիքները բացահայտի ուրիշ պետությունների մոտ։ Եվ սա ինձ անհանգստացնող հարց է, թե այս մարդը ինչի է միջև հիմա ազատ ֆրֆրում, ոչ մի քրեական գործերադեմ հարուցված չէ, եւ ինչի է նա պետ ռուսական պետ համանանիշներով շրջում, ուրեմն Հայաստանում։ Զբաղվեք սրանով, պարոնայք, սա գործակալ է դրսից եւ նրանք միասին գործում են դրսի շահերը պաշտպանելու համար։ Եվ սա վտանգավոր է Հայաստանի ժողովրդի համար, ուստի ժողովրդի պահանջն է, հուսով ես կարամ այդ ամից խոսամ, այս հարցում գոնե, որ դուք պարզեք այս մարդկանց հետագա ծրագրերը, նրանց կապերը եւ թե ինչպեսի գաղտնիքներ են նրանք բացահայտում այլ տերությունների, որոնք դրանք օգտագործում են Հայաստանի դեմ։ Իմիջանոց հետաքրքիր այս կոնտեքստում նաև են փաստը, որ Ադրբեջանը հրաժարվեց գնալ Ռուսաստանում կանալիկ, այս մոտակա օրերս կանալիկ, ուրեմն մեծ հայնական պատերազմի 75-ամյակին նվիրված արարողությանը, եւ ընդամենը 1 օր հետո հրաժարվեց նաև Նիկոլ Փաշինյանը։ Եվ երկու դեպքում էլ նույն պատճառաբանությունն է, որ կորոնավիրուսի վտանգների պատճառով նրանք հրաժարվեցին գնալ այդ մասնակցել այդ իրողությանը։ Սա ինձ համար շատ հետաքրքիր է արձանագրել, ես կուզենամ տեսնել վերլուծաբաների կարծիքները այս ամենի թե ինչի սա կատարվում, որտեվ սա աննշան դեպք չէ, երբ որ երկու պատրաստող երկրներ մեկը մյուսի հետ հրաժարվում են գնալ Ռուսաստանի հետ, ուրեմն այդ միջոցառմանը ունենալով նախնական պայմանավորվածություններ, երկու երկրներն են նախապես պայմանավորվել են, արդեն մարմնամասներն են քննարկում, երբ որ այս հայտարարությունները արվեց։ Ուրեմն ինչ որ բան է կատարվել, ես այդպես եմ կարծում, ինչ որ բան, եւ իմանալով ու վստահելով Նիկոլ Փաշինյանին, ես կարող եմ վստահ ձեզ ասել, որ մեզ համար վատ բան էր պատրաստվում եւ նա պարզապես իր չգնալով կանխում է սա։ Ուսով եմ ես սխալ կլեմ, երևի թե սա սովորական գործընթաց կարա լինի եւ պետք չի սրան մեծ նշանակություն տալ, բայց ամեն դեպքում ես կարծում եմ, որ ինչու բան է կատարվում, ժողովուրդ ջան, ուշադիր եղեք։ Հետո, էլ ինչ են ասում, ուրեմն Ծառուկյանի կուսակցությունը վախի մտնոլորտ է սերմանում ժողովրդի մեջ։ Մի քանի թեզ է քննարկվում այստեղ, ինչ է ասվում, որ ժողովուրդ ջան, գիտեք, կորոնավիրուսից այսքան մարդ է մեռնում, այնպեսի տպավորություն են փորձում ստեղծել, որ կորոնավիրուսից մենակ Հայաստանում են մարդիկ մեռնում, կորոնավիրուսը միայն Հայաստանում հատուկ բերված ծրագիր է, հատուկ վիրուս է ժողովրդին ուրեմն կործանելու համար։ Նախ առաջին ասեմ, որ Նիկոլ Փաշինյանը ունեցած միակ ռեսուրսը այսօր, միակ ռեսուրսը դա իր ժողովուրդն է, եւ եթե կա մեկը, որ շահագրգռված է, որ ժողովրդի մեջ մահեր չարձանագրվեն, վարակներ չարձանագրվեն, դա հենց Նիկոլ Փաշինյանի իշխանության շահերից է բխում, եւ հակառակն էլ է ճիշտ, շահերից է բխում, որքան շատ ընդդիմության, այսպես ասած, նախկին ռեժիմների կոալիցիաների եւ ընդդիմության շահերից է բխում, որքան կարելի է շատ մահեր արձանագրեն։ Նախ առաջին ռեսուրսը կքչացնեն 1, երկրորդ ռեսուրսի մեջ հիասթափություն կառաջացնեն 2, եւ 3 պանիկա կստեղծեն, պանիկայի ու ճգնաժամի մտնելով, ինչը որ նրանց ուրեմն նշանակետն է, այսպես ասած, որպեսզի կարողանան պարակտել ժողովրդին։ Եվ ես գտնում եմ, որ եթե կա վարակի այսքան լայն տարածում, դա ես ուզում եմ, որ ուսումնասիրեն, հատուկ արվում է շահագրգռված մարդկանց միջոցով։ Եվ եթե եկեք նայենք, մահերի թիվը շատ քիչ է Հայաստանի Հանրապետությունում, վարակվածների թիվն է շատ։ Եթե ավելի ուշադիր նայենք, եթե վարակվածների թիվն է շատ պետությունում, դա խոսում է ուրեմն ժողովրդի ցածր
ուրեմն պատասխանատվության զգացումի մասին, եթե վարակների շատ, որտեղ չեն կարա առողջապահական մարմինները գնան ամեն մեկի բերանին այդ մասկին հագցնեն կամ բոլորին ստեսնեն տունը կամ բոլորին կառավարեն, որ հետո էլ դուրս գան ասեն բռնապետությունը հասեք բռնեք։ Իսկ եթե կամ մահերի քիչ արձանագրված քանակ ի ոնց որ ասած այդքան վարակվածների թվի հիման վրա, դա խոսում է առողջապահության բարձր մասնագետների որակի մասին, որ նրանք կարողանում են այդքան վարակվածների մեջ փրկել այդքան մեծ շատ մարդկային կյանքեր, եւ մահացածների թիվը քիչ է։ Կարող եմ գոնե այս առումով ասեմ, որ առողջապահության նախարարությունը պարզապես փայլուն աշխատանքի անում այս բaragan, այնպես որ պետք չի փաստերը խեղաթյուրել, գնալ առանց մասկի ցույցերի մասնակցել, ցույցեր հրահրել եւ հետո ասել, գիտեք, վարակը տարածվում է, պետությունը տապալվել է, պետությունը տապալվել է նման քաղաքական գործիչների ձեռքով, որոնց ձեռք է տալիս, որ ժողովրդին վարակեն, իսկ պետությունը ամեն ինչ անում է, որ նրանց կյանքը փրկի, եւ դա թվերի հիման վրա արդեն շատ հստակ երևում է։ Երկրորդը, որ առաջ ենք քաշում, դա, բա գիտեք, եթե Ծառուկյանին բռնեն, այդ բիզնեսները կփակվեն։ Փորձը ցույց է տալիս, ոչ միայն Հայաստանում, այլ նաև այլ տեղեր, որ ինչո՞ մեկին բռնելով նրանց գործնական գործնությունը չի դադարում, քանի որ նրանք ունեն մարդիկ, որոնք դրանց զբաղվում են։ Առաջին այն պատճառով, որ հենց այդ մարդկանց են իրանց հարստությունը միևնույնն է պետք։ Հիշեք, այս մարդիկ փողի մեռած մարդիկ են, եւ իրանց բիզնեսները sense tenants աշխատելու, այնպես որ այս վտանգը չի սպառնում։ Քոչանի փորձով էլ արդեն կարելի է դրանում համոզվել, ինչպես նաև Սերժ Սարգսյանը եւ մնացածի, որ եղան տարբեր տեսակի քրեական, ուրեմն գործեր, կալանավորներ եւ այլն, բայց դրանց sense ոչ մեկի բիզնեսը չկանգնեց, ոչ մի աշխատող դուրս չմնաց։ Սա ձեզ փաստացի ապացուց, որ այդ պիսահուակի վախի մտնոլորտ սերմանելու էժան փաստարկ է։ Իսկ բիզնեսները չեն փակվի, հանգիստ եղեք։ Հետո շրջանառում են, բա չեք ասի, սով է լինելու Հայաստանում։ Նախ առաջին հերթին մի վաղցրեք մի ժողովրդի, որ արդեն սովի մեջով քանի անգամ անցել է։ Սա մեկ։ Մենք գիտենք հայ ժողովրդի գիրի սովի հետ ինչպես պայքարի, եւ այն ժամանակ որ բավական ռեսուրսներ չկար Հայաստանում, միևնույնը Հայաստանում սովը նահանջեց եւ չեղան այն ոնց որ ասած արդյունքները, ինչ որ սպասվում էին։ Մեր ժողովուրդը իրար բռնող, իրար օգնող, իսկ հիմա ասկյուրքի հետ ավելի լայն շերտեր ու հարաբերություն ունեցող ուրեմն ժողովուրդ է, եւ ինքը սովից հաստատ չի մեռնի, հանգիստ եղեք նաեւ այդ հարցում։ Իսկ որ կլինեն դժվարություններ, դե դժվարություններ ամենտեղ կլինեն։ Նախենի, որ Հայաստանում շատ են տուրիստի, տուրիզմի հաշվին ապրող ընտանիքներ պահող մարդիկ, տարբեր ծառայություններում, ռեստորաններում, հոթելներում, ապրանքի արխիվ վաճառքի մեջ եւ այլն, այդ մարդիկ իհարկե կգրանցեն դժվարություններ, քանի որ տուրիզմը այսօր միլիարդավոր դոլարների վնաս է կրում ամբողջ աշխարհում։ Իտալիայի պես երկիրը, Ֆրանսիայի պես երկիրը, Ամերիկայի պես երկիրը այսօր արձանագրում է միլիարդների հասնող, ուրեմն, տուրիզմի մեջ կորուսների։ Սա միայն Հայաստանում չի լինելու այդ փաստը, ամբողջ աշխարհում այդ փաստը լինում, եւ պետք չի Հայաստանը մենակ ասել, բայց գիտեք, Հայաստանը սովից մեռնելու է, այդտենց ամբողջ աշխարհում են սովից մեռնելու, բայց ես հուսով եմ, որ կգտնվեն ճանապարհներ, եւ ես վստահ եմ, որ կգտնվեն ճանապարհներ, եւ սա այդպիսի հասկացողություն չի լինելու Հայաստանում, կլինեն դժվարություններ, դրա համար բոլորը պետք է նախապես նայեն եւ իրանց ուրեմն ապահովեն տարբեր ձևերով, եւ Սփյուռքի մեր հայնակիցները պետք է գոնե օգնեն Հայաստանում։ Գիտեմ Սփյուռքի վիճակն է լավ չի այսօր, բայց պետք է միավորվել այս հարցով, եւ երբ որ հայազգը միասնական է, նա ամեն տեսակ դժվարություն հաղթարում է, այնպես որ հանգիստ նստեք տեղներդ, ոնց որ ասեմ, սովել չլինելու, իզուր մի փորձեք վախեցնեք ժողովրդին։ Հետո ասում են ճգնաժամ կա Հայաստանում։ Հայաստանում ճգնաժամ բացարձակ չկա։ Ես դա այդպես չեմ տեսնում։ Ճիշտ է, աղմկում են, գոռում են, թավալվում են, փրվում են գետներին, գնում են, վազում են այս դեսպանի մոտ, այն լրագրողի մոտ, այս Հայաստանից դուրս ինչ-որ գործիչների մոտ, բայց միևնույնն է, Հայաստանում ճգնաժամ չկա։ Ինչքան էլ գոռացին, գորգուրացին, ինչքան էլ հայհոյանքներ արեցին կամ հայհոյանքներ կերան այդ մարդիկ, կպն հանգիստ, առանց հայոյելու, առանց որևիցե բան ասելու, իրանց այդ բանից արեց, այսպես ասած, հանգիստ իրավական գործընթաց է գնում, եւ այդ գործընթացը շարունակվելու է եւ նոր թափ է առնելու։ Ես տեսնում եմ, որ նոր ալիք է սկսվել Հայաստանում ինքնությունը յետ վերադարձնելու ժողովրդին, եւ ես դա ողջունում եմ, եւ պետք է ավելի հստակ ծրագրված քայլեր ուրեմն արվի։ Ես դա ուղղակի գտնում եմ, որ ճգնաժամ չկա Հայաստանում, չկա տենց բան։ Երկրորդը, ուրեմն, իսկ ինչի, իսկ ովքեր են ուզում
Այդ ճգնաժամի մասին էս միֆը մտցնեն մարդկանց մեջ, բնականաբար օլիգարխները, բնականաբար դրսի ուժերը, որպեսզի իրանք որպես փրկարար հանդես գան եւ անեն իրականացնեն աս ծրագիրը, ինչ որ տարիներ շարունակ ունեն եւ որը որևիցե հայի համար տգախնիկ չի։ Ռուսաստանը ունի իր շահերը, քանի որ Հայաստանը իր համար միշտ մանդրադրամի պես մի բան ա եղել, որ խորդելա երբ պատահելա քաղաքական տարբեր գործընթացների մեջ, որտեւ ունեցել ենք Սերժի, ՀՀԿ-ի, Քոչարյանի, Ծառուկյանի, ԲՀԿ-ի ու նման այլ կոալիցիոն կազմակերպություններ, կուսակցություններ, որոնք միշտ խաղացել են այդ մանդրադրամի դերը եւ պետությանը եւ ժողովրդին միշտ էլ տարել են այդ վտանգավոր ուղիով։ Մեր ռեսուրսացած ռեսուրսները, կախվածությունը Ռուսաստանի պես պետությունից իրանց այդ քաղաքական գործընթացների հետևանքն են։ Եվ բնականաբար Ռուսաստանը չի ուզում տեսնի անկախ Հայաստան, քանի որ այլևս չի կարա մանդրադրամի պես խորդի Հայաստանը, իրան ձեռք չի տալի այդ գործընթացը, ինչպես նաև օլիգարխներին ձեռք չի տալի այդ գործընթացը, որովհետև իրանց ուրեմն անձեռնմխելիությունը, իրանց ուժը, իրանց զորությունը, իրանց գումարները, իրանց բիզնեսները դրվում են հարցականի տակ։ Դրա համար իրանք ձեռք չի տալիս։ Միշտ մենք գիտենք, որ նրանք անձնական շահից առաջնորդող մարդիկ են, ապացուցել են իրանք բոլոր այսպես ասած քաղաքական գործնեության շրջանակներում եւ իրանք գրած քֆուր նամակներից պրիսյագի ընդունած արդեն պարզ է, որ նրանք անձնական շահերով առաջնորդող կուսակցություններ են, միայն նրանք չէ, նաեւ Լուսավոր Հայաստանը, ՀՀԿ-ն եւ այլն։ Դրա համար նրանք նույնպես շահագրգռված չեն ինքնուրույն եւ անկախ Հայաստան ունենալու այդ մտքի հետ։ Դրա համար վազում են դրսից օգնություն են խնդրում, որպեսզի իրանց պես մտածող պետությունները գան իրանց փրկեն, այսպես ասած, որպեսզի իրանք կարողանան շարունակեն ժողովրդի հաշվին հարստանալ, ժողովրդի հաշվին հզորանալ, ժողովրդին ճորտատիրական հասարակարգում պահեն իրանց սեփական, ուրեմն, գործերի համար։ Հետո հիմա խոսենք Քոչարյանի դատավարությունից, Ծառուկյանի մասով այսքանը։ Դատավոր Արսեն Նիկողոսյանը փոխեց Քոչարյանի կալանքի ուրեմն ձևը եւ նրան ազատ արձակեց։ Դատախազությունը պետք է բողոքարկի սա վճռաբեկ դատարանում։ Սրանով է ուրեմն այստեղ ենք հասել այս խնդրի շուրջ։ Ուրեմն անհանգստանալու կարիք չկա, նորից եմ ասում, որտեվ սա նույնպես սովորական իրավական գործընթաց է։ Եվ հետո հիշեք, երկու անգամ այս թիվ 1 տղամարդուն, այսպես ասած, Հայաստանի, երկու անգամ սիրուն ազատեցին, սիրուն վզից բռնած, հետ տարան կամեր։ Երրորդ անգամ էլ կլինի նույն պատկերը։ Եթե չլինի էլ, էլի անհանգստանալու կարիք չկա։ Ուղղակի վախի չպետք է տրվեք, ժողովուրդ ջան, որտեվ դրանց նպատակը հենց դա է, ճգնաժամ, քաոսային իրավիճակ, վախի մթնոլորտ, որպեսզի մարդիկ սխալներ անեն եւ պետությունը տանեն ցնցումների, ինչը որ առիթ կտա դրսի ուժերին ներգրավելու եւ խլելու Հայաստանից իր անկախությունը։ Չկա անհանգստանալու ոչ մի պատճառ, որովհետև սա ընդամենը իրավական գործընթաց է, երկու անգամ արդեն եղել է, երկու անգամ էլ մենք տեսանք, որ հետ են տարել։ Նույնիսկ եթե չտանեն, էլի վտանգավոր բան չկա։ Ճիշտ է, ինքը երբ որ հայտնում ազատության մեջ, հեղաշրջման գործընթացներ են սկսվում, բայց չէ որ հեղաշրջման գործընթաց ինքը հələ բանտում էր արդեն սկսել էին ԲՀԿ-ն, ՀՅԴ-ն, Վանեցյանը եւ այլն։ Այսինքն նրա դուրսը լինել չլինելը այդքան էլ արդեն ազդեցություն չունի, քանի որ նա իր կապերի միջոցով լավ էլ կապ ունի դրսի ուժերի հետ։ Ֆիզիկական լինել չլինելու հարցն է այստեղ։ Եվ երկրորդ, ավելի լավ որ դրսում է, հնարավոր է որ լավա որ դրսում է, որտեղ կպարզվեն այդ կապերը, թե սա ում հետ է խոսում, ինչ ասում։ ԱԱԾ-ն պետք է ուղղակի շատ ուշի ուշով գործի այս պարագայում եւ հաստատվեն, պարզվեն այս կապերը։ Առաջին հերթին պարզվեն, թե գումարը որտեղից, որ նրա համար այդ կալանքը վճարվեց։ Գիտեք, որ գումարը 2 միլիարդ դրամ էր, որը մոտավորապես 4 միլիոն 160 հազար դոլար է արվում։ Պետք է այդ, իհարկե, իրանց աղջիկը, աղջիկները, տղաները, այսպես ասած, ելույթ ունեցան Քոչարյան, թե մենք մեր բնակարաններն ենք բանանելու, գրավի տակ դնելու եւ այլն, բայց եթե նույնիսկ Հայաստանի կենտրոնում, Երևանի կենտրոնում այդ գումարներով տներ չկան, որ իրանք էլ մի հատ այդ գումարը հավաքեն, այսինքն գումարի մեծամասնությունը ըստ իրանց ասած տվյալների դրսից գործարաններ են տվել։ Հիմա ինձ հարց, կամ դրսից գործարաններ են տվել, կամ դոշակի տակից հանել են։ ԱԱԾ-ն այսօր պետք է հետաքրքրվի այս փողերը որտեղից։ Եթե դոշակի տակ է, ապա որտեղից էս գումարները եւ ինչպես է պահվել դոշակի տակ։ Եվ երկրորդ, եթե սրա դրսից վճարված գումարն են, ովքեր են վճարողները եւ նրանց ընդգրկվեն հետախուզման մեջ, հետազոտության մեջ, պարզելով այս գումարն են նրանց որտեղից եւ ես համոզված եմ, որ դեմ լավ փորփրեն, շատ լիքը կապեր այդտեղ կպարզեն։ Եվ երկրորդ բանը, որ ուզում եմ ասեմ,
Հիշենք, որ նման մի հատ գրավել դրվել էր, այն որ ուրախացել են ժողովուրդը, ասում են 2 միլիարդ 4 միլիոն դրամ կմտնի պետ բյուջե, չի մտնի հարգելիներս, Վաչո Սերժի Վաչոին էլ չէ կարծեմ մի այդքան, մոտարպես մի այդքան գրավ դրեցին, էլի Սոչից ինչ որ մի հատ գործարար եկավ վճարեց, ու շատ իրեղեք միշտ դրսից են վճարում սրանց գրավները, և սա ԱԱՏ-ն մեջ գործ ունի պարզելու համար ովքեր են այս մարդիկ, և ինչ շահագրգռվածություն ունեն նմաններին ազատելու գրավի դիմաց, ի դեպ ասեմ Վաչոյի գործը կարճվեց, ինքը ինչ պարտքեր պետությանը տվեց, այդ գումարը հետ վերցվեց, այսինքն բյուջե չմտավ այդ գրավի գումարը, նույնը կարա լինի նաև Քոչանի պարագայում, այնպես որ դրա վրա ուրախանալ պետք չի, մեր ժողովուրդը մաթեմատիկա շատ լավ գիտի, լավ ու շատ իր հաշվարկներ է անում, և 4 միլիոն դոլար նույնիսկ որ եթե բյուջե մտներ, սա կաթիլ էր ծովի մեջ, որ թալանել է Քոչարյան ընտանիքը, այնպես որ եկեք ավելի կենտրոնանանք, հենց դատաստանի, դատարանի դատավարության վրա, որ պիտի արվի, հուսով եմ, որ սրանց հետո արդեն մենք դատավարություն կլսենք, ոչ թե կալանքի ուրեմն փոխելու միջոցի այս հիմարությունները։ Ի դեպ նաև հրավիրում եմ իրավապահ մարմինների ուշադրությունը այդ Իզմիրյան կենտրոնի բժիշկների վրա, ովքեր որ տվել են այդ ախտորոշումը, որի հետևանքով Քոչանը պիտի ազատվեր, որովհետև հիվանդության հետ անհամատեղելի է նրա կալանքը։ Ինչպես գիտեք, այդ Իզմիրյան կենտրոնը պատկանում է ամենայն հայոց կաթողիկոս, ոչ հայոց կաթողիկոս, ասպես ասած, որը մտահոգված էր, որ թիվ մեկ մարդասպանը այսօր գտնվում է կալանավայրում, և պատահական չէ, որ Քոչանը հենց հայտնվեց Իզմիրյան կենտրոնում, և հենց Իզմիրյան կենտրոնի տված ախտորոշման հիման վրա դատարանը փոխեց որոշումը նրա կալանքի հանելու։ Ես պահանջում եմ, որպես իրավապահ մարմինները, քննություն իրականացնեն այս առումով, նրան տանեն ախտորոշման կրկնակի փորձաքննության ուրիշ բուժհաստատություն, որպեսզի պարզեն արդյոք ախտորոշումը ճիշտ է թե ոչ, և եթե ոչ, ապա իրավական գործընթաց սկսեն Իզմիրյան կենտրոնի սկսած կաթողիկոսից մինչև վերջին բժիշկը, ով ստորագրել է այդ ախտորոշման տակ։ Սա էլ է թեմայով։ Հիմա դատախազին, անցնենք դատախազին, հա՞, դատավորին ասենք, դատավորը շատ քննարկվեց, մենք պարզեցինք, որ կապեր ունի ուրեմն Լուսավոր Հայաստանի պատգամավորների հետ, մոտիկ ընկերական կապեր ունի, ինչպես նաև նախկին իշխանությունների հետ, դատավորից մի հատ խոսամ, հետո դատախազից։ Դատավարությունը, երբ որ ես նայում եմ ու համեմատում եմ, իմ համար հստակ տեսանելի է, թե ինչպիսի կողմնապաշտական գործընթացներ են գնում դատարաններում։ Օրինակ, Դավիթ Սանասարյանի դատի ժամանակ դատավորը անընդհատ ասում է, դուք այստեղ ելու չեք ունենում, կրճատում են նրան, խոսեք գործից, խոսեք հարցին պատասխանեք, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Սակայն երբ որ Քոչարյանն էր խոսում, մեր դատավորը հլու հնազանդ լսում է ժամեր տևած կոչերը եւ ուրեմն այդ ճառերը, որ ասում էր Քոչարյան Խերոսը, եւ երկրորդ մի հատ էլ ասում էր, ես ուզում եմ ձեզ լսեմ, ես ուզում եմ ձեզ հասկանամ, ահա այսպիսի կողմնապաշտական դատարաններ ունենք, ու Արտակ Գալստյանը, որ գրում է, թե դատավորին մի մեղադրիք, ես համաձայն չեմ, սա ուղղակի նշան է, սա ուղղակի մեզի պետքա ցույց տա, որ մենք այսօր պետք է փնտրենք իրավական և դատական համակարգը, հունձ անենք, հունձ, որպեսի մաքրենք նման դատավորներին, նման դատավորների գոյությունը իրավական և դատավական, ուրեմն դատական այդ համակարգից։ Իսկ հիմա խոսենք դատախազի մասին, հա, Արթուր Դավթյանի մասին։ Okay. Բայց միջև խոսենք դատախազի մասին, մի հատ գործընթացը հասկանանք, ինչպես է կատարվում գործընթացը։ Ուրեմն քնչական մարմինները իրականացնում են հետազոտություն, գտնում են ապացույցներ, սա ներկայացնում են դատախազությանը, դատախազությունը հիմնված այդ փաստերի հիման վրա, առաջ է քաշում մեղադրանքներ, որը լսվում է դատարաններում և դատավորները կայացնում են որոշում, ահա սա է գործընթացը։ Հիմա որպեսի հասկանանք մենք որտեղ ենք սխալ թույլ տալիս, եկեք մի հատ հասկանանք այս գործընթացը, հա, որտեղ են այդ սխալը թույլ տալիս։ Եկեք հիմա խոսանք քաղաքական այդ քնչական մարմինների մասին։ Քնչական մարմիներում ինչու գործեր չեն հարուցվում, ավելի լուրջ ուրեմն հանցագործությունների հանդեպ, ավելի լուրջ հանցագործությունների նկատմամբ, և թեթևակի ինչ-որ հանցանքներ են բերում։ Երկու պատասխան է ստեղ, կամ կոռուպացված համակարգ է, որը մոտ է ճշմարտությանը, և երկրորդ, չկան ապացույցներ։ Սա եւ մեկը եւ մյուսը մոտ են իրականությանը, քանի որ մենք հիշում ենք, որ հեղափոխությունից անմիջապես հետո ազգային ժողովից դուրս եկած են մեծ մեքենաներով, ինչպիսի թղթաբանություն էր հանվում ազգային ժողովից, եւ աստված գիտի ուր տարվեց, ինչպես այրվեց, ինչպես ոչնչացվեց, եւ այլն։ Սակայն այստեղ կա մի հատ լավ, այսպես ասած, Լուիս խավարի մեջ հայտնաբերվել է Միշիկի ուրեմն հին համակարգը, ուրեմն այդ
բանի կոմից, իրավապահների կոմից, որտեղ մեր IT-ները, այսինքն համբյուրի մասնագետները վերականգնել են ջնջված 9000 ուրեմն ֆայլ։ Դրա համար էլ Միշի կեսօր սկսել է իր վիդեոշարանը, որովհետև սա փրփրունեց կախվելու վերջին հույսերն են, քանի որ այդ ջնջված ֆայլերի մեջ ես համոզված եմ, որ լիքը փաստարկներ ու ապացույցներ կլինեն հետագա, ուրեմն տարբեր տեսակի քաղաքական, ամեն քաղաքական չէ, իրավական գործընթացներ սկսելու։ Հիմա հարցնենք, եւ երկրորդը, եթե չկան ապացույցներ, ապա պետք է ապահովել ժողովրդի անվտանգությունը, որպեսզի ժողովուրդը ինքը առաջ գա եւ հանդես գա որպես վկա, եւ հանդես գա որպես, ուրեմն, եւ բերի տարբեր տեսակի ապացույցներ։ Եթե պետությունը այսօր կարողացավ ապահովել դա, մենք համոզված ենք, ես համենայնպես համոզված եմ, որ կլինեն եւ վկաներ, եւ ապացույցներ, որոնք, այսպես ասած, ոչնչացվել են անց կողմից, բայց ոչ մի բան չես կարա միջև վերջ ոչնչացնես, մի տեղից անպայման կգտնես ցանկացած, ուրեմն, ապացույց։ Ուրեմն քնչական հարցով մենք հասկացանք, որ պետք է գործ արվի, ապահովություն ապահովի եւ ավելի լուրջ, ուրեմն, գործընթացներ, հանցագործությունները հետազոտող գործընթացներ սկսվեն, ավելի լուրջ, ուրեմն, հանցագործությունների շրջանում, որի պակասը չունենք ցավոք սրտի, պակասը չունենք նման բոլոր գործիչների կողմից։ Երկրորդը օղակը դա դատախազությունն է։ Եթե դատախազությունը չի ներկայացնում լուրջ մեղադրանքներ դատարաններում, ապա այսպիսի մարդկանց կալանավորման հիմքերը փոխվում են, ազատ են արձակվում, ինչպես օրինակ Մանվել Գրիգորյանը։ Այստեղից կարանք եզրակացնենք, որ չեն առաջարկվում լուրջ մեղադրանքներ։ Հիմա հասկանանք, ինչ էր ասում Արտակ Գալստյանը, իրավապաշտպան Արտակ Գալստյանը այս հարցով։ Կարդում իր գրածը։ Բավական է հայոց դատավորին ժամանակն է սթափվել եւ չեզոքացնել իրական մեղավորին։ Նախկինում նշել եմ, հիմա էլ կրկնում եմ, որ Սերժի մնացորդ գլխավոր դատախազը դա հեղափոխության մեջ ներդրված տրոյական ձի է, բայց մեր սերի իշխանությունը մոռացել է պատմական ճշմարտությունը։ Այն է, մեկ անգամ դավաճանողը դավաճան է նաեւ հավերժության մեջ։ Կրկնեմ, իշխանության սերի գլխավոր դատախազի կողմից իրականացված մի քանի օպերատիվ հակահեղափոխական օպերացիաներ։ Այսպես, Սերժ Սարգսյանին առաջադրվեց այնպիսի ծիծաղելի մեղադրանք, որը ընկնում է միանգամից երկու համաներման տակ, եւ նրա ցանկացած ելքի դեպքում չի ազատագրվի։ Հայաստանը լքեց մոկ մեծ տասնյակի նախկին ռեժիմի առերևույթ հանցագործներ, եւ լինելով հետախուզման մեջ ամենօրյա ռեժիմով լայվեր են մտնում եւ բարկաբեկում են իշխանությանը եւ ժողովրդին։ Սաշիկի տղայի Հայկ Սարգսյանի առաջադրվեց այնպիսի մեղադրանք, որի վաղեմության ժամկետը անցած է։ Բայց ինչպես գիտեք, կարծեմ հենց այդ նույն գործով դատապարտվեց 7 տարի ազատազրկման, այսինքն առաջարկվեց 7 տարի ազատազրկում։ Հիմա տեսնենք ինչ կորոշի դատարանը։ Սերժի Վաչոն ազատվեց քրեական պատասխանատվությունից եւ յետ ստացավ իր 10 միլիոն դոլարը։ Թալամանց գումարների 1% անգամ դեռ վերադարձված չէ ժողովրդին։ Մարտի 1-ի գործով ամբողջ համացանցը վերջին բարերով հայհոյեց քոչային ազատ արձակած դատավոր Դավիթ Գրիգորյանի գործը կարճած դատավոր Դավիթ Բալայանին, բայց չգիտես ինչու ոչ ոք հարց չտվեց Սերժի դատախազ Արթուր Դավթյանին, ի՞նչն էր պատճառը, որ 3 ժամ չէր սպասել, որպեսզի ստանար ԲԴԽ-ի համաձայնությունը Դավիթ Գրիգորյանի առանձնասենյակում խոզարկություն կատարելու համար։ Հնարավոր է, որ գիտեր, որ ոչնչացնեն ապացույցները, դրա համար սրա պատասխանը կարա լինի։ Այլան իրականացրել է առանց դրա, հստակ գիտակցելով, որ չի գտնվի գետ մեկ դատավոր, որ ապօրինի խոզարկության արդյունքներում դիտարկված որպես դիտարկի որպես ապացույց։ Արթուր Դավթյանը չէր կարող չհասկանալ, որ իր այդ որոշմամբ փաստացի դատավորի փոխարեն գրել է կարճման որոշումը եւ ազատել է Դավիթ Գրիգորյանին արդարացի պատժից։ Այնպես որ, այո, հայվանքների հասցեները պետք է ոչ թե Դավիթ Բալայանը լիներ, այլ իշխանությունը որթեգրած տրոյական ձին։ Նույն մարտի 1-ի գործով բոլոր ամբաստանյաները ժողովրդի դեմ զորք հանած ՊՆ նախարարի գլխավոր штаբի պետը ազատության մեջ են։ Հարգելի իշխանություն, մեկ անգամ հարցրել եք ձեր որթեգրած առերևույթ հանցագործին ինչու։ 2 տարի է մարտի 1-ի գործի դատաքննություն չի սկսվում, որովհետև ամեն նիստին Քոչանի պաշտպանները ներկայացնեն նույն միջնորդությունը եւ դատախազներից ոչ ոք չի առարկում դրան, ասել, որ իշխանությունը որթեգրած տրոյական ձին տեղյակ չէ Եվրոպայում կոնվենցիայի իրավունքի չարաշահման դրույթին կլինի միամտություն։ Ձեր որթեգրած առերևույթ հանցագործին գոնե մեկ անգամ հարցրել եք, թե ինչու։ Հիմա դատավորների մասով։ Ինձ այն շատ ոչ ոք չի տուժել որոշ դատավորներից, բայց օբյեկտիվ լինելու համար պետք է նշեմ։ Ինչ անի դատավորը անկախ ամբաստանյալի անձից, եթե դատախազը դատանում ուղարկում է անհիմն մեղադրանք առանց որևիցե ապացույցի, միայն իր տեսած երազի կամ առերևույթ իր առաջ քաշարկ չստանալու հիման վրա։ Ինչ անի դատավորը, երբ ներկայացված ոչ մի ապացույց օրինական չէ, իսկ դատախազն էլ հայտարարում է, որ դա իր ներքին համոզմունքն է եւ հավաստի կասկածը, իսկ որոշողը եւ դատողը, ինչպես նաեւ հետագա պատասխանություն կրողը դատավորն է։ Բազմիցս նշել եմ, որ գլխավոր
դատախազը իր գործնեության արդյունքում կանխամտածված կերպով քրեատիվարական նորմերը խախտելով ներկայացնում է մեղադրանքներ եւ այդ գործերը ուղարկում է դատարան, իսկ վերջում ամբողջ պատասխանատվությունը թողում է դատարանի վրա, վստահ լինելով որ հասարակության հնչեղություն ունեցող գործերի մեղքի ամբողջ բաժնը կընկնի դատավորի վրա, ժողովուրդը վերջին բառերով կհայհոյի դատավորներին եւ վերջինս կտրամադրվեն իշխանության եւ վարչապետի դեմ, իսկ ինքը կրկին ջրից 4 դուրս կգա։ Ընդունեք, որ ընդամենը մեկ տրոյական ձյուն հաջողվել է այսօր թշնամի դարձնել ՀՀ իշխանության երկու թևերին՝ գործադիր եւ դատական եւ հոյակապ ծառայություն մատուցել նախկին հանցավոր ռեժիմին։ Այսօրվա դատական ակտի հետ կապված այս պահին կարող եմ ասել հետեւյալը. մեղքի առուցի բաժնը դատախազինն է, քանի որ թույլ է տվել երկու տարի անընդմեջ քնվի նույն միջնորդությունը, որը հավուր պատշաճի չի իրականացվել իր լրազորությունները եւ ոչ միտումնավոր այլ դիտավորությամբ։ Իսկ հիմա մեղավորը դա Թավիշն է, որի արդյունքում տրոյական ձին դեռ շարունակում է պաշտոնավարել։ Իդեպ հիշեցնեմ նաև, որ ՌՔ Քոչարյանի կողմից դատական իշխանությունը յուրացնելու եղանակով 42 անձի ապօրինի ցմա ազատազրկման դատապարտելով փաստով ներկայացրել ենք 11 հաղորդում, բայց դատախազ Արթուր Դավթյանը հրաժարվեց քրեական գործ հարուցել։ 11 մերժման գրություններից 2-ը վիճարկվեցին մեր կողմից դատարանում, 2-ը վերաքննիչ դատարանի կողմից վերացվեցին, իսկ Արթուր Դավթյանը, որպեսզի փրկի Քոչարյանին, դրանք բողոքարկեց Վճռաբեկ դատարանում։ Քոչարյանին ազատ արձակած Դավիթ Գրիգորյանի կողմից առանց հարուցված քրեական գործի արկայության անձին ակնհայտ ապօրինի կալանավորելու փաստով նույնպես ներկայացվել է հաղորդում եւ կրկին դատախազությունը հրաժարվեց քրեական գործ հարուցել եւ նախընտրեց ապօրինի ձեռք բերված ապացույցներով գործ ուղարկել դատարան, հստակ իմանալով, որ այն կարճվելու է։ Հարգելի ժողովուրդ, այսօր ազգովի վերջին բարերով հայհոյում ենք դատավորին Նիկողոսյանին, տարածում ենք նրան տանեկան նկարները, վաղը կհայտնենք մեկ ուրիշ դատավորի եւ այսպես անվերջ։ Իսկ այս ամենի իսկական մեղավորը թող իշխանությունը որթեգրի եւ ենթարկվի նրա սադրանքներին, իրավաբանությունից զուրկ դատողություններին։ Իշխանությունը պետք է հասկանա մի բան, որ եթե Արթուր Դավթյանը իրոք լիներ փայլուն իրավաբան ու առաքինի, արդար մարդ, ապա Սերժ Սարգսյանը նրան երբեք չէր նշանակի գլխավոր դատախազ։ Կարծում եմ սթափելու Facebook-յան հայանքից դաշտից դուրս գալու եւ գործելու ժամանակն է։ Facebook-ում հայելու խնդիր չի լուծվելու, հեղափոխության արժեքները չեն պահպանվելու, ընդհակառակը որակազրծվելու են եւ արժեզրկվելու։ Ուրեմն հետ գրություն արդարությունը միշտ հաղթում է Քոչարյանի զոհերի հոգիները չեն թողնի, որ նա անպատիժ մնա։ Նա շուտով կրկին կկալանավորվի համբերություն ժողովրդից Արտակ Գալստյան։ Ուրեմն այստեղ փաստերը ներկայացվում, որ մեկը ես մտահոգվում եմ, ինչի համար օրինակ 42 մարդկանց ցմա բանտարկված մարդկանց գործերը, որոնք հենց մարտի 1-ի գործով են դատապարտվել, ընթացք չի տրվում։ Ինչի դատախազը, ուրեմն, ընթացք չի տալիս այդ քրական գործերին եւ ինչի է կարճում, ինչու է դեմն առվում, որպեսզի այդ գործերը բացահայտեն։ Սա ինձ համար իրոք կուզենամ, որ իշխանությունները լուրջ քննարկեն այս հարցը։ Քանի որ սա շատ լուրջ մեղադրանք է եւ մտածելու տեղիք է տալիս։ Մի բան կարամ ասեմ, որպես բիզնես ունեցող մարդ, որը հաճախ եմ օգտագործում պրակտիկայի մեջ, մի հստակ ճշմարտություն, հաջողության գրավականը դա շատ դանդաղ գործի ընդունել եւ շատ արագ գործից հեռացնելու ուրեմն թեորիան է, որը պրակտիկորեն ապացուցում է իր կարեւորությունը։ Այսինքն, երբ որ դուք աշխատանքի եք վերցնում հատկապես այսպիսի պաշտոններում այսպիսի մարդկանց, շատ դանդաղ ու լուրջ մտածեք ու եք վերցնում, բայց ժամանակ չունի ժողովուրդը սպասելու, որպեսզի այս մարդիկ իրան տարիներով պրակտիկա անցնեն եւ սորեն ինչպես անեն կամ ապացուցեն այս հավատարմությունը։ Եթե չեն ծառայում ժողովրդի շահերին, չեն արդարացնում իրենց, շատ արագ գործից հանեք։ Մի թողեք, որտեղ նրանց սխալները կարող են անջնջելի հետևանքներ ունենալ պետության վրա։ Ինչ լուծումներ կան այս թեմայով։ Մենք լուծումներից մեկին արդեն անդրադարձանք, դա ազգային ժողովի, ուրեմն, որը մցրեց փոփոխություններ սահմանադրական դատարանի հարցով, նախագիծ ներկայացրեց փոփոխություններ մցնելու, որով պահանջում են առաջին 12-ից ավել տարի աշխատող բոլոր դատավորներին, ուրեմն հերացնել, ուրեմն ուղարկել թոշակի մի խոսքով, 12-ից քիչ աշխատած անձանց շարունակեն պաշտոնավորում մինչև 12 տարի եւ հետո ուրեմն ուղարկվեն թոշակի եւ փոխարինվեն նորերով ըստ ճամանադրության մեկը նախագահի կողմից, ուրեմն ազգային ժողովի կողմից եւ դատավորների խորհրդի կողմից ընտրված, եւ երրորդ Հրանտ Թոմասյանին պաշտոնավարությունը ուրեմն դադարեցնել։ Այս նախագիծը ընդունվեց ազգային ժողովում, կքննարկվի, կտեսնենք ինչպես կլինի սրա ուրեմն լուծումները։ Ես կարծում եմ, հաջողությամբ պիտի ծակվի եւ մենք կտեսնենք գոնե այդ առումով ինչ որ առաջընթաց։
Երկրորդ լուծումը, որ ես տեսնում եմ, պետք է դատախազի հարցը շատ լուրջ քննարկման ենթարկվի, հենց վարչապետի կողմից, անձամբ վարչապետի կողմից, որտեղ իրավական համակարգը, արդարադատությունը, դա համար 1 թիվ 1 խնդիրն է այսօր Հայաստանի Հանրապետության քաղաքացու համար, եւ այն կախված է հիմնականում դատախազից, քանի որ մեղադրանքներ, հա, առաջացնողը, հատկացնողը հենց դատախազն է։ Երրորդ, իրավական եւ դատական համակարգի հունցք պետք է արվի, հունցք պետք է այդ կառույցներից հեռացվեն բոլոր նախկին իշխանությունների հետ, որովիցե կապ ունեցող նրանց շահերը պաշտպանած ցանկացած դատավոր եւ իրավապաշտպան անկախ նրանց զբաղեցրած պաշտոնից եւ կարգավիճակից։ Եվ հետո ժամկետների հարցով, ուրեմն, պետք է փոփոխություններ մտցվեն, ինչա նշանակում տարիներով դատավարություն տանել։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում այդքան չեն տևում դատավարություն, այլ տևում են, կարող է տարիներ տևեն, կարող է 2 տարի տևի, բայց 7 տարի, հոկտեմբերի 27-ի դեպքը, ուրեմն դատավարությունը տևել է 7 տարի, ժողովուրդ ջան։ Այսինքն ես դες ինչի եմ ասում, որ չիմանաք, թե սա եզակի երևույթ է, այս ձգձգությունները եւ այլն, ուղղակի նախկինում ուղղակի ուշադրություն չենք դարձրել, բայց 7 տարի է տևել հոկտեմբերի 27-ի պես, որ փաստերը կային, ձայնագրությունները կային, ապացույցները կային, վկաները կային, 7 տարի է տևել այդ դատավարությունը։ Հիմա այս պահով գործ ունի անելու ուրեմն ազգային ժողովը, փոփոխություններ պետք է մտցնեն օրենքի, ուրեմն այդ ժամկետների հարցով, որպեսզի անվստահություն հայտնել դատավորին լինի սահմանափակ, միջնորդություն ներկայացնել դատարան լինի սահմանափակ, որպեսզի չձգձգվեն, կալանքը փոխելու ուրեմն այդ գործընթացը լինի սահմանափակ եւ գործերը չձգձգվեն ամիսներ, տարիներ եւ այլն այդ 3 սովորական պաճառներով, եւ գործողությունները արագ կատարվեն, որպեսզի հանցագործությունը արագ արժանանա իրենց պատժին։ Այսօր մարդիկ, սովորական հանցագործություն կատարած մարդիկ արդեն 7-ից 10 տարի սպասում են իրենց դատավարություններին։ Սա ի՞նչ ձև է։ Եթե մարդը անմեղ է, ինչի՞ պիտի 7 տարի, 10 տարի նստի, միչև դատավարությունը ուրեմն գնա։ Փոփոխություններ պետք է կատարվեն ուրեմն այս գործընթացի մեջ։ Իսկ որպես վերջաբան, ես ձեզ մի բան կարամ ասեմ, որ ամեն ինչ դեռ նոր է սկսվում։ Եվ որ Նիկոլ Փաշինյանն ունեցած միակ ռեսուրսը այսօր իր ժողովուրդն է։ Ժողովուրդ կառավարություն անհաղթելի ուրեմն գործոն է։ Եվ որ կառավարությունը ընտրված է ժողովրդի կողմից, եւ ժողովուրդը պաշտպանում է իր կառավարությունը, ոչ մի դրսից մարդ, ոչ մի դրսի ուժ, ոչ մի ներսի ուժ, ոչ մի 5-րդ շարասյուն չի կարող որևիցե գործողություն կատարի։ Դրա փաստացի օրինակը 2018 թվականի հեղափոխությունն է, որտեղ այդ նույն մարդիկ ունեին լրիվ ուժային այդ կառույցներն իրենց ձեռքում, դատարաններն իրենց ձեռքում էր, ԱԱԾ-ն իրենց ձեռքում էր, ոստիկանությունը իրենց ձեռքում էր, ամեն ինչ իրենց ձեռքում էր, որ կարեն հանգիստ պատժեին ժողովրդին, բայց չկարողացան, քանի որ ժողովուրդը միասնական կանգնած էր Նիկոլ Փաշինյան ընդդիմության կողքին։ Նշեմ, որ այդ ժամանակ վարչապետ չէր։ Այսօր առավել եւս վախենալու ոչինչ չկա, քանի որ այսօր գոնե ուժային կառույցները, պետականությունը, ազգային ժողովը գտնվում է կառավարության ձեռքերին։ Նրանց ձեռքերը ուղղակի կտրված են։ Իսկ այդ արտաքին գործոնների հետաքրքրությունը Հայաստանի նկատմամբ միշտ էլ եղել է, էլի կա ու էլի է լինելու, բայց դրա վրա ստավկա անողները, պետությունները շատ քիչ են, քանի որ այսօր վախենում են ժողովրդից։ Դրա համար էլ այսօր ամբողջ գործընթացը ուղղված է ժողովրդին պարակտելու վերաբերյալ, պարակտելու մեջ։ Ցանկանում են ամեն գնով պարակտեն ժողովրդին, քաոսային իրավիճակ առաջացնեն, ճգնաժամային իրավիճակ կեղծ ստեղծեն, որպեսզի ժողովուրդը վախի ենթարկվի եւ անի գործողություններ, որով կդնի կառավարությունը, կդնի ընտրության առաջ, ինչպես իրեն դրսևորի, եւ հնարավոր է, որ ստիպած լինի դիմել գործողություններ, որոնք չեն մտնի դեմոկրատական արժեքների մեջ, այսպես ասած, որով նրանք նորից ուրեմն կդնեն իշխանության անվստահելիության հարցը եւ հրաժարականներ կպահանջեն եւ այլն եւ այլն։ Ասածս ինչա, որ մենք պիտի միավորվենք Նիկոլ Փաշինյանի հետ։ Ես վստահ եմ Նիկոլ Փաշինյանին, ինչքան էլ ուզում ասա սխալներ արվի այստեղ եւ այլն, ես ճակատագրական սխալներ չեմ տեսնում, հակառակը տեսնում եմ ժողովրդի ցավով ապրող իշխանություն, նրան սատարող ազգային ժողով, որ փայլուն աշխատանքի այսօր անում, գոնես վերջին 1 տարին իրանց գործնությունը ես վուրակում եմ լավ, այն առաջին տարին մի քիչ պասիվ էին։
Եվ մնացած ոլորտներում էլ կան նվիրված մարդիկ, որոնց պետք է օգնել եւ մաքրել դավաճաններից։ Ցավոք մեր այս համակարգերում շատ են դավաճանները։ Եվ Նիկոլ Փաշինյանը ամեն անգամ իր ելույթներում նշում է, որ նա ունի մեր օգնության կարիքը։ Մեր ասելով ոչ միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների, այլ նաեւ Սփյուռքի։ Ուստի մենք շատ ստապ պիտի դատենք այս ամենին, հանգիստ առանց էմոցիաների վերաբերվենք եւ մեզ արժանապատիվ ձևով պահենք եւ սատարենք երկրի վարչապետին եւ իշխանությանը։ Արժանապատիվ ձևով ինչի եմ ասում, որտեղ շատ զզվելի է տեսնել, որ երեխաների նկարներ են տարածում, ծնողների եւ այլն, ես դա չեմ ընդունում բացարձակ, անկախ նրանից, թե իշխանական որ թեմի կողմից է կատարվում եւ այն զզվելի հայհոյանքները, որ տալիս են, ես դա էլ չեմ ընդունում։ Այո, կարող է արտահայտվել, ինչ որտեղ նաեւ կոշտ արտահայտվել, ես էլ եմ դանում, բայց ամենավերջին հայհոյանքներին գնալ պարզապես հարիս չէ մեր պետությանը, մեր ժողովրդին։ Մեր ժողովուրդը ասպետական ժողովուրդ է, արժանապատիվ ժողովուրդ է, ընտանիք երեխա ծնող հարգող ժողովուրդ է եւ այդպեսակ արժեքները մեր ժողովրդին չեն ներկայացնում։ Դրա համար ես կխնդրեմ, որպեսզի ավելի զուսպ լինենք մեր էմոցիաների մեջ, մեր գործողությունների մեջ, մեր քայլերի մեջ, միավորվենք միասնական ձևով, այս գործընթացը դեռ շատ ջուր ա ուզելու, ամեն ինչ դեռ նոր ա սկսվում, ոնց որ ասում են կինոն դեռ նոր ա սկսվում, այնպես որ ոնց որ ասում են, հանգիստ նստենք եւ նայենք ու վայելենք, տեսնենք ինչ անելու կառավարությունը, իսկ որ կառավարությունը միջև գնալու է, դա փաստ է։ Եվ մի բան էլ ասեմ, միշտ ամենամեծ հաղթանակներից հետո սկսվում է ամենամեծ փորձության շրջանները եւ ամենամեծ հաղթանակներից առաջ սկսվում է փորձության շրջանները։ Սա մեկ անգամ եւս մեզ ցույց է տալիս, որ մենք շատ մոտ ենք մեծ հաղթանակների եւ փորձությունը պետք է դիմադրենք միասնական ձևով, միասին ու արժանապատիվ ձևով։ Իսկ մեր ժողովուրդը դա անել գիտի, ցանկացած իրավիճակներում նա հատկապես այսպիսի իրավիճակներ միշտ միավորվում է եւ գենի կանչն է դա եւ միշտ իրեն շատ արժանապատիվ է դրսեւորում։ Ամեն ինչ դեռ արժևում է, հանգիստ եղեք ուղակի եւ վստահ եղեք, ամեն ինչ շատ լավ է լինելու։ Ես սա տեսնում եմ հստակ եւ տեսնում եմ, որ արդեն ստարտը տրված է արդարությունը Հայաստան բերելու եւ անկախ Հայաստանի անկախությունը վերականգնելու գործընթացի։ Դրա համար ուղակի սատարենք եւ միասնական լինենք։ Սիրում եմ բոլորիդ, դուք հոյակապ ազգ եք, թույլ չտաք ձեզ ինչ-որ մեկը ինչ-որ այլ բան ասի, միասնական եք, ուժեղ եք ու դուխով եք։ Այսքանը, սիրում եմ բոլորին, հաջողություն ձեզ։